Պարոն Հովանեսյան, անդրադառնանք նաև սեպտեմբերը արդեն ամփոփում ենք։ Հոկտեմբերին ունենք երկու շատ կարևոր օրեր՝ հոկտեմբերի 14-ը արևի և հոկտեմբերի 28-ը լուսնի խաբարման օրերն են։ Ինչ անել այդ օրին, ինչից պետք է զգուշանալ և առհասարակ այդ շրջափուլում ինչպես վարվել։ Արևի վերարևի տարվա մեջ վերջի խաբարման միջանցքն է։ Վերջի խավարումներն են արևի եւ լուսնի, արևին տեղի կունենա կշերքի նշանի ներքո, կշերք խոյի գծի ներքո, իսկ լուսինը ցլի մեջ է լինելու, այսինքն ցուլ կարիճ առանցքն է ակտիվանում։ Արևի էներգիան, էներգիան դա այն էներգիան է, որը ձեր գիտակցության վրա անմիջապես ազդում է։ Ամբողջ կենսական դաշտը, ամբողջ ուժը մեծամասնությամբ գալիս է արևից։ Եվ լուսնինը, որը մի քիչ ավելի ներքին դաշտում ավելի շատ է, գրեթե 52%-ով, դա վերաբերվում է ավելի կանացի դրսևորումներին, կանացի էներգիայի մեջ կուտակած և ազդում է հենց կանանց վրա։ Իսկ այս շրջափուլում ամենակարևորը, տեսեք, պատերազմական վիճակում դուք չեք կարա վախով, աղոթելով կամ ինչ-որ տենց կասկածներով գնակ պայքարի, մի անգամից կկործանվեք։ Այդ ժամանակ պետք է դրսևորել այն որակները, որը արևը տվյալ պահին տալիս է, յուրաքանչյուր նշանի մեջ գնում է։ Կշերքի մեջ դա կշռադատված վիճակն է, բավական կշռադատված, այսինքն առանց էմոցիաների, սառը դատողությամբ, տրամաբանական դրսևորումներով, միևնույն ժամանակ ակտիվ դրսևորումներ, այսինքն ակտիվությունը պասիվության հետ միաձուլելով, այդ օքսիմորոնը կոչվում, այդ անհամատեղելին համատեղելու կարողությունը, պետք է լինել ուղղակի հոսանքի մեջ, այդ հոսանքը ինքնաբերաբար կտա, մաքրման պրոցեսներն են սկսել, ավելի շուտ են սկսել և մինչև տարվա վերջ այդ պրոցեսները կավարտվեն, մաքրման պրոցեսները։ Դա վերաբերվում բոլորի նախատիպ, թե ինչ պրոցեսներ ներիճակերտները չեն բացի, որտեվ եթերային չի, և արևի և լուսնի այդ միջակայքը խավարումների խոսում է այդ երկու կարևոր էներգիաների, ին-յան, տղամարդկային և կանացի էներգիաների բալանսավորման մասին։ Հենց այդ բալանսը առաջացավ, շատ հարցեր, շատ խնդիրներ միանգամից լուծվում են, դուրս են գալիս։ Եվ հեռու չէ այն օրը, որ այդ խաղաղ վիճակը, բայց ուժի ներքո խաղաղությունը, բայց իմաստության ներքո խաղաղությունը կլինի, չնայած դա ևս ժամանակավոր երևույթ է, ինչպես տեսնում ենք, որովհետև չի կարելի ասել, որ 2015 թվականին մենք ավելի խաղաղ ու հանգիստ էինք ապրում, քան այս օրերին, համեմատական առումով, հա, բայց այն ժամանակ էլ այս բոլոր պրոցեսների նախադրյալները կային, հասունանում էին, կարային լինեին, կարային չլինեին, ուղղակի թերացումների հետևանքով, շատ թերացումների հետևանքով որոշակի կարմիկական այսպես առանցք ձևավորվեց, որը պետք է ուղղակի իրան մարի։ Պարոն Հովանեսյան, հորոսկոպի որ նշանները հատկապես պետք է այ հոկտեմբերի 14-ից 28-ը առավել զգոն լինեն։ Բոլոր նշանները պետք է զգոն լինեն։ Այս օրերին, այս շրջանում ոչ մեկն չի կարող ասել, որ այսպես նստեմ հանգիստ, մի բան կգա, տենց չի լինում։ Հիմա ընդհանրապես տենց չի լինում։ Կրկնում եմ, ինքնաճանաչությունը դա ամենօրյա աշխատանք է, դա ամենօրյա ձգտում է, որ պետք է յուրաքանչյուրը իր մեջ, իր ձևերով իրականացնի տա։ Հիմնականում դա գիտությունն է և արվեստն է։ Մեր ազգը իմ դիտարկումով յուրահատուկ առհամարանք ունի և գիտության, և արվեստի հանդեպ։ Չնայած և մեկի մասին, և մյուսի մասին շատ է խոսվում, շատ են խոսում, բայց այդ խոսքերի մեջ ոչ մի արժեք չկա։ Եթե դրա մասին մի փոքր մտածենք և վերանայենք, թե ինչի է մեզ պետք, օրինակ հիմա ծանր վիճակներ չէ, նշեցիք, արվեստը ընդհանրապես առհամարված է, ոչ մեկին չի հետաքրքրում։ Էլի, իմ դիտարկումով, կարող է շատերին հետաքրքրում, ես սխալվում եմ, բայց իմ դիտարկումով դա է ցույց տալիս, որ դա խաղաղ օրերի, հանգիստ օրերի զբաղմունք է, ժամանց է, ոչ աստղաբանությունն է ժամանց, ոչ էլ արվեստն է ժամանց, դա ձեր ինքնաճանաչման ուղիներից մեկն է։ Այդ թատրոնները, որ եղել են, դա ուղղակի այսպես զարմանք առաջացնելու կամ ժամանակ վատնելու համար չեն եղել,
հին ժամանակներում դրանք կային, որ մարդը լինի ավելի գիտակից, ինչ որ մեխանիզմ պետք է ստեղծեին, որ ժողովուրդը այդ բացի կով կթելուց ու հողը մշակելուց ուրիշ բանի մասն էլ մտածի։